Գտնեք համակարգի ամենափոքր ամբողջ լուծումը։ Այսան հավասարումների համակարգի ամենափոքր ամբողջ լուծումը գտնելու համար առաջին հերթին գտնենք անհավասարումների համակարգի լուծումների բազմությունը։ Այս համակարգի լուծումների բազմությունը գտնելու համար պարզեցնենք անհավասարումները։ -5x-ը փոքր է 15-ից հանած 4։ 4-ը տանում ենք անհավասարման աջ կողմը, փոխում է նշանը։ Երկրորդ անհավասարման մեջ -x-ը մեծ է 4 հանած 12։ Առաջին անհավասարման մեջ -5x-ը փոքր է 15-ից հանած 4 հավասար է 11-ի։ Երկրորդ անհավասարման մեջ -x-ը մեծ է 4-ից հանած 12 -8։ Առաջին անհավասարման մեջ x-ը գտնելու համար 11-ը պետք է բաժանենք -5-ի, այսինքն փոքր նշանը կփոխարինվի մեծ նշանով։ -11 5-րդ x-ը մեծ է -11 5-րդից։ Երկրորդ անհավասարման մեջ x-ը փոքր է -8-ը բաժանած -1-ի, x-ի գործակցի վրա, այսինքն x-ը փոքր է 8-ից։ Հիմա այս երկու անհավասարումների լուծումների բազմությունը պատկերենք թվային ուղի վրա և գտնենք այդ անհավասարումների լուծումների բազմության հատումը։ X-ը մեծ է -11 5-րդից, -11 5-րդը -2 ամբողջ 1 5-րդն է, -2 ամբողջ 1 5-րդը -1 -2 -3 -2 ամբողջ 1 5-րդը -2-ին մոտ է, այսինքն այս կան մասը բաժանված է 5 մասի, վերցված է 1 մասը։ Եվ այստեղ նշենք դատարկ օղակ։ Սա -2 ամբողջ 1 5-րդն է, այստեղ գրենք, որ երևա պարզ։ Դատարկ օղակ ենք նշում, քանի որ մեծի նշան է, հավասարման նշանը չկա։ Եվ քանի որ x-ը մեծ է -2 ամբողջ 1 5-րդից, նշանակում է -1 ամբողջ 2 5-րդից դեպի աջ գտնվող բոլոր թվերը բավարարում են այդ անհավասարմանը։ Եվ նմանապես մյուս անհավասարման մեջ x-ը փոքր է 8-ից, նշենք 8-ը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 մոտավոր, նշենք 8-ը այստեղ, այստեղ նորից նշենք դատարկ օղակ, քանի որ 8-ը չի պատկանում լուծումների բազմությանը, քանի որ x-ը փոքր է 8-ից, և քանի որ փոքր է 8-ից, մինուս անվերջությունից մինչև 8 է լուծումների բազմությունը, 8-ը չի պատկանում։
Այսինքն, առաջին անհավասարման համար մինուս 2.15-ից պլյուս անվերջություն է, և երկրորդ անհավասարման համար մինուս անվերջությունից 8. Այստեղ ինչպես տեսնում ենք, հատումը մինուս 2.15-ից 8 է։ Գրենք մինուս 2.15-ից 8. Սա այս համակարգի լուծումների բազմությունն է։ Մեզանից պահանջվում է գտնել համակարգի ամենափոքր ամբողջ լուծումը։ Ինչպես տեսնում ենք, ամենափոքր լուծումը մինուս 2.15-ն է, իսկ ամենափոքր ամբողջ լուծումը մինուս 2-ը։ Ուրեմն պատասխան ամենափոքր ամբողջ լուծումը մինուս 2-ն է։